Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով, հարքանքի դուռ քաղուք նշանակության ջոկատներուն։ Արցախը չի կարող ապակա ունենալ Ադրբեջանի գազմին մեջ, Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարար։ Ադրբեջանը հրետագոծեր է Մարդունին և Շուշին, դուժացներու վերապերյալ դվյալները կջշտվին։ Արցախի ՄԻՊ-ը ինֆոգրաֆիկներ ու դեսկով ներկայացուցել է քաղաքացիական զոհերու մասին դվյալները։ Վանի բարձրացիր վայրերուն մեջ թույն դեղացեր է։ Թրեստենի սիմֆոնիկ նվագախումբը կաճակցի Արցախին։ Անոնց չենք ճանչնար, անոնց ցերքը սեղմելու երախտիկի խոսքերը սելու հնարավորություն չունինք։ Հազար ներողություն կխնդրեմ ուշացած խոսքիս համար, որովհետև աններելի այսպիսի օրը մաղթանքի խոսք չսել հայ հետախույզին։ Մասնակցություն, որը մեր անվտանգության, մարդավարության, փանագերազմական հաջողություններու հիմքն է։ Անոնք ոչ առաջադրված խնդիրի մասին գխոսին, ոչ հաջողությամբ կատարած առաջադրանքի մասին գխոսին, ոչ ալ մեզ խոսքեր գսպասեն Քովասանքի երախտիկի խոսքեր, բայց եկեք տարվա ընթացքին այսօրը որպես առիթ օգտագործենք ասելու, թե թող աներևույթ մնա ամենաստոր ունենք թշնամի համար, թող ամենաանսպասելի վտանգը աներևույթանա ձեր հմտության թեմ, թող ձեր աչքը սուրը լա, փազուկ նամուր, ոտնածայնը անլսելի, թող ամենաթշվառ ու անիրականալի առաջադրանքը հեշտությամբ ընգրկի ձեր աներևույթ ներկայությանն ու ամեն առաջադրանքեն ետք արոք փարոք մարդական ու հաղթական վերադառնաք ձեր օջախներ, հայոց հետախույզ արձիվներ, Բելլա Լալայան, բադիվ ունինք Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Արցախն Ադրբեջանի գազմին մեջ կնշանակի Արցախն առանց հայերու, Արցախն Ադրբեջանի գազմին որևէ ապակա չունի։ Արմեն Պրեսի փոխանցման Պասկային ժողովի արտաքին հարաբերություններու, ֆինանսավարկային և բյուջետային հարցերու մշտական հանձնաժողովներուն համադեղնիստին այս մասին վստահեցուց Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարար Զորաբ Մնացականյանը։ Այսօրվա իրողությունները, այսօրվա իրավիճակն ավելի կընդգծեմ մեկ բարձ քերակայություն. Արցախը որևէ ապակա չէ ունեցած և չունի Ադրբեջանի գազմին։ Նման իրավիճակը կնշանակե Արցախն առանց հայերու, այդ հնարավոր չէ լալ, այդ առավել ընդգծված նպատակ է սավնախարարը։ Մնացականյանը շեշտեց, որ Հայաստանի ոչ միայն արտաքին քաղաքականության, այլ համասկային ռեսուրսն ուղված է բոլոր առումներով։ Ես չեմ կարծեր, թե որևէ հայ, որ երկրի մեջ կգտնվի, կարող է համագերպվել այն միտքի հետ, որ մեր 150,000 հայրենագիտները Արցախի մեջ, որոնք այսօր մեր ինքնության ամրության բահբանն են, կարող են ենթարկվել վտանգի սավան, ու շեշտեց, որ չափազանց էական է աշխատել միասին։ Ադրբեջանը ձանր հրետանի գիրարերը Մարդունի քաղաքին մեջ և ամենադարբեր զինադեսակներով հրետագոծվեր է Շուշին։ Այս մասին կդեղեկացնի Արցախի Հանրապետության արտակարգ իրավիճակներու պետական ծառայությունը։ Գեսգիշերը ետք Արցախի խաղաղբնակավայրերուն մեջ պահպանվեր է հարաբերական հանգիստ իրավիճակը։ Լուսաթեմին թշնամին վերսկսեր է խաղաղբնակչության ու քաղաքացիական ենթակառուցվածքներու թիրախավորումը։ Դուժացներու և ավերածություններու վերապերյալ դվյալները կջշտվին, կնշեն արտակարգ իրավիճակներու պետական ծառայութենեն։ Արցախի մարդու իրավունքներու պաշտպանի աշխատակազմը ինֆոգրաֆիկներու դեսկով ներկայացուցել է սեպտեմբերի 27-ին Արցախի քաղաքացիական բնակչության թեմ ադրբեջանական հանցակործություններու հետևանքներու վերապերյալ դվյալները։ Արմեն Պրեսի հաղորդմամբ մինչև նոյեմբերի 4-ը ներառյալ Ադրբեջանի կողմի քաղաքացիական բնակավայրերու թիրախավորման արդյունքին սպան նվեր է ընդհանուր 46 խաղաղբնակիչ, որմէ 8 գին և 38 տղամարդ։ Մանրամասն վնասվածքները ստացվել է ընդհանուր առմամբ 144 մարդ, որմէ 21 անձ ստացել է թեթև վնասվածքներ։ Դվյալները ավելի մանրամասն ինֆոգրաֆիկաներ են։ Արևմտյան Հայաստանի Վաննահանքի բարձր հատվածներուն վերջին օրերուն եղանակի գդրուկ փոփոխության պատճառով դեղացել է դարվա առաջին ցույնը։ Քաղաքի կետրոնին դեղացող անձրևը ավելի բարձր հատվածներու վրա վերածվեր է ցույնի։ Վան Բահջեսարայ մայրուղի 3000 մետր բարձրության վրա գտնվող Ղարաբեդի լեռնանցքը ցույնի դեղումներու պատճառով վերածվեր է սպիտակի։ Ժամանակ առ ժամանակ հդացող մարախուղն ու ցույնի դեղումները կդժվարացնեն վարորդներու երթևեկությունը։ Փրկարար խումբերը կշարունակեն աշխատել շինարարական ինքնաշարժներով ճանապարհին գուտակված ցույնը մաքրելու ուղղությամբ։ Թրեստենի սիմֆոնիկ նվագախումբը աջակցել է Արցախին գոչնելով լուրջ չի մնալ, այս մասին Facebook-յան էջին հայտները Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբի Facebook-յան էջը թարգմանաբար ներկայացնելով հայտարարությունը։ Նշած է, որ սեպտեմբերի 27-ին Ադրբեջանը թուրքորազմական և քաղաքական հովանի ներքո պատերազմը սկսեր է Արցախի թեմ, որը արդյունքին կան հարյուրավոր զոհեր, ոչ միայն զինվորներ են, այլ նաև խաղաղբնակիչներ են։ Արվեստի և մշակույթի մարդկության կողմ է կնկալվի որպես քաղաքագրթության մարդկային գաբի և զարգացման առավել կառուցողական ուժ։ Արվեստը կխախտե ֆիզիկական և մտավոր սահմանները, ապացուցելով, որ մենք հավասարենք մեր ստեղծագործական և մարդկային տեսակով։ Հայաստանի և Արցախի մեջ արվեստագետները այժմ պետք է զինվոր դառնան իրենց ընտանիքներուն և հարևաններուն պաշտպանելու համար։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Իզեն Հայեր Մկրտիչ Մկրտիչյանի կատարողությամբ։ Հարգել հայրենիք, հարգել
Տեսարարական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։